Լոռու մարզի Ջիլիզագյուղի դպրոցում նախագահ Սերժ Սարգսյանի լուսանկարը տեղադրված է և տնօրենի աշխատասենյակում, և ուսուցչանոցում։ Տնօրեն Լաուրա Սարիբեկյանն ասում է, պարտադիր չէ, բայց ցանկալի երկրի նախագահի լուսանկարը տեսնել ամենուր, համեմատություն անելով անկախ Հայաստանի ղեկավարի և իր մանկության Լենին պապիկի միջև։ Դա ինչ եք կարծում, այն դուք որպես մանկավարժ, իրոք դա պարտադիր է, որ կարծում եք, որ պիտի լինի, թե։ Գիտեք ինչն եմ հիշում, որ այսպես ասած Լենին պապիկին այդքան շատ էինք սիրում, ու որտեղ էլ տեսնում էինք Լենինի նկարը, դա հրաշքեր ինձ համար, քանի որ ես մանկուց դասերարկել էի այդպես, որ հրաշքեր ես ինչ հրաշքի կատարել այդ մարդը, բայց հիմա չեմ համարում դա պարտադիր, բայց երևի ով էլ լինի, բոլոր դեպքերում ցանկալի է, որ փակցվի բոլոր դեպքերում նկարը, ով էլ լինի, ուղղակի շատ լավ մարդ լինի, հոգ տանի ժողովրդի մասին, կրթությունը առաջ գնա, գիտությունը առաջ գնա։ Գյումրիի ժուրնալիստների Ասպարեզ Ակումբը տարիներ շարունակ ուսումնասիրություն է արել տեղեկանալու, ինչ հիմքով են կրթական հաստատությունների նախասրահում, տնօրենների աշխատասենյակում, որոշ դպրոցներում, անգամ բոլոր դասասենյակներում կախում Սերժ Սարգսյանի լուսանկարը։ Ասպարեզն այդ մասին հարցումներ է ուղարկել տնօրեններին, ինչպես նաև կրթության ու գիտության նախարարությանը, և պարզել, որ ոչ մի իրավական ակտ, որը պարտադրում է դպրոցներում տեղադրել նախագահի լուսանկարը, գոյություն չունի։ Սա Հայաստանը տեսել է սովետական տարիներին։ Այս տնօրենները որևէ մեկը չի համարձակվում լուցկ ու տուփից դուրս գալ, ասել, ախպեր, դա իմ պարտականությունը չէ, այդ նկարը առնել, կախելա, որևէ իրավական ակտով ես պարտավոր չեմ դա անել, չեմ անելու, ահաբեկված են հաստատապես, մտածում են, թե լավ, բոլոր դպրոցները կախել են, ինձ էլ զանգել երազիս մեջ, կապրել հրեշտակը, ասել է, կախի, թե չէ, լավ չի անի, ես չկախեմ, կդան հերսկանից են։ Սահմանադրությամբ Հայաստանի խորհրդանիշեր են համարվում Հանրապետության դրոշը, զինանշանն ու օրհներգը։ Երկրի նախագահի մասին որպես խորհրդանիշ որևէ նշում չկա, մինչդեռ գրեթե բոլոր դպրոցների նախասրահներում դրոշի ու զինանշանի կողքին կախված են նաև Հանրապետության նախագահի և կաթողիկոսի լուսանկարները։ Շիրակի մարզի Ջաջուր գյուղի դպրոցի տնօրեն Թամարա Սուվարյանը պնդում է, թե իրենց դպրոցի Փարքի անկյունում փակցված Սերժ Սարգսյանի լուսանկարը գրախանութից իր անձնական միջոցներով է ձեռք բերել, այն ևս համարելով Հայաստանի խորհրդանիշ։ Սա խիստ դաստիարակչական է, որբիսի այն տեղ, որտեղ կրթվում և դաստիարակվում են մեր աշակերտները, մեր համայնքի ծանոթ լինեն, քաջատեղյակ լինեն pedagogical խորհրդանիշերին։ Նույն իրավիճակն է նաև համայնքապետարաններում, տեղական ինքնակառավարման մասին օրենքով համայնքի ղեկավարի աշխատասենյակում պետք է տեղադրվեն դրոշն ու զինանշանը։ Նախագահի լուսանկարի մասին այս դեպքում էլ որևէ նշում չկա, բայց Լոռու մարզի մեր այցելած բոլոր համայնքների ղեկավարների աշխատասենյակում այն տեղադրված էր։ Մարզի 4 կին գյուղապետերից մեկը, բազումի համայնքապետ Սրբուհի Հարությունյանը, կարևոր է համարել իր գլխավերևում նախագահ Սերժ Սարգսյանի մեծադիր լուսանկարը փակցնելը։ Ես բավարշե սիրել եմ, որ կահավորած էլի իմ սենյակը, ոնց կլնի, որ մեր նախագահ Սերժնա, մենք ասենք, նկարը չդնենք, ում նկարը դնենք, բա, եթե մեր Հանրապետության նախագահը Սերժնա։ Ասենք դուք սիրած գրողի կամ գյուղի… Չէ, չէ, դա։ Հա, հա, դա։ Կամ գյուղի բնապատկեր, կամ… Չէ, պետք է Հանրապետության նախագահի նկարն լինի։ Շնողի 38-ամյա գյուղապետ Դավիթ Խումաշյանը, ով ևս հանրապետական կուսակցության անդամ է, Սերժ Սարգսյանի լուսանկարը կախել է աշխատասենյակի իր համար ավելի տեսանելի հատվածում։ Բառն է, հա, մեր աչքի առաջ։ Մենք էլ իրա։ Մենք տարել ենք, որ միշտ տեսնենք, թե ոնց։ Ես հարցին պատասխանեցի երևի, դուք արդեն պրովոկացիոն արձակ ուզեցիք։ Լոռու մարզպետարանի տեղական ինքնակառավարման և համայնքային ծառայության հարցերի բաժնի պետ Ժիրայր Ղազարյանը պնդում է համայնքների ղեկավարներին Սերժ Սարգսյանի լուսանկարը պարտադիր տեղադրելու մասին որևէ հրահանգ չի եղել։ Ասում է, համայնքների ղեկավարներն իրենց ցանկությամբ են լուսանկարը ձեռք բերում ու տեղադրում, բայց ավելացնում է, որ Հանրապետության նախագահի աշխատակազմից դեռ 2013 թվականին նախագահի լուսանկարի օգտագործման մասին գրություն են ստացել ու դրանք հասցեագրել բոլոր կառույցներին, այդ թվում համայնքապետարաններին։ 2013 թվականին մենք մի գրություն ստացանք, որտեղ
առաջարկում էր, ովքեր որ ցանկություն կունենան, ովքեր որ ցանկություն նորցան կրկնում, կունենան նախագահի նկարը օգտագործելու, ընդեղ տրված է չափսերը, որ օգտագործվի միայն 40-50-ի վրա սանտիմետր չափսը եւ ամփալ լուսանկար։ Բայց տեղական ինքնակառավարման մարմիններին հատուկ որևէ բան, որպես այդպեսին, որ նախագահի նկարը պետք է փակցվի նստավայրում, դա իրենց որոշելի քննություն է։ Այժմ Հանրապետության նախագահի պաշտոնական կայքեջում տեղադրված է Սերժ Սարգսյանի լուսանկարի ձևաչափը ներբեռնելու հնարավորությամբ։ Նկարը ներբեռնել բարձր որակով, պաշտոնական լուսանկար որպես այդպեսին։ Չպարտադրված առաջարկից հետո որոշ համայնքապետեր վերանայել եւ Սերժ Սարգսյանի իրենց աշխատասենյակներում տեղադրված լուսանկարը համապատասխանեցրել են նոր պահանջներին։ Ինչ է հրահանգը չի եղել, ես ունեցել եմ նկարը փոքր, ասացին որ մարզպետարանը մեծը կա, ես այդ փոքրը հանեցի, մեծը դրեցի։ Մեծը ավելի հա։ Դե իմ մոտ փոքր էր, ոնց որ ասենք, այ իր դեմքի չափով էր նկարը փոքր։ Որ ես որ տեսա, հավանեցի, ասի ավելի լավա թողես սիրուն մեծ նկարները։ Լոռու մարզի Թումանյան քաղաքի քաղաքապետ Լևոն Զավարյանն իր գլխավերևում զինանշանի կողքին մեծ լոռեցու Հովանես Թումանյանի նկարն էր կախել։ Սերժ Սարգսյանի լուսանկարը պահանջված ձևաչափով մի քիչ հեռու պահարանի վրա էր տեղադրված։ Թումանյանի աշխարհն է, դրա համար էլ միշտ էլ իմ գլխավերևը, ես արդեն 20 տարի ինքը իմ գլխավերևը ընդհանրապես։ Հենց որ Թումանյան աշխարհում ամենամեծ մարդը Թումանյանն է։ Նույնիսկ Սերժ Սարգսյանից առավել։ Այո, չգիտեմ ով ինչ կարծիք ունի, ինձ համար ամենամեծ մարդը Թումանյանն է։